Like են նրանք, ովքեր որ մտածում են տղա լինել, ավելի լավա քան աղջիկ։ Ինչքան մտածում եմ ավելի լավա տղա լինես, թե աղջիկ, հասկանում եմ, որ ինչքան ահավոր վախենալու բան կա աղջկա հետ ա լինում։ Ծննդաբերություն։ Հարս գնալ ուրիշի տուն։ Սկես ուր։ Աղջիկներին, որ այդ ամեն ինչ ասում եմ, աղջիկները ասում են. Դե մենք կոնը չենք ծառայում։ Հավատա տղաներ կան, որ չեն ծառայում։ Կամ են, որ տղաները ում հետ ասես խոսացել են, ու իրանց պատասխան գալիս է էս. Այ արա մալա դե ծարա հալալա քեզ օրը սարև։ Աղջկա դեպքում ամոթա լսի, դու 3 տարի առաջ նոր բաժանվել ես ընկերոջիցդ, գոնե դա դադարտոր։ Կամ են, որ աղջիկն ու տղեն հավասար աշխատում են, երկուսով գալիս են տուն գործից, աղջիկը հասցնում է տները մաքրի, երեխուն պահի, ընդե հացը դնի վրեն, ինչը որ անում են մեր սիրելի տղաները։ Et hat se vrenci, da, cazav.